Ես Քրիստինա Հակոբյանն եմ, ծնվել եմ Արցախում։ 2023 թվականի տեղափոխումից հետո, երբ որ տեղահանվեցինք, դա իմ համար կրկնակի ցաւ էր, քանի որ ես Արցախում կորցրեցի նաև իմ փոքրիկ անկյունը Արցախ։ Որոշեցինք մեր գործունեությունը շարունակել։ Դա իմ ընտանիքի համար մեծ երազանք ու նպատակ էր։ Այս սրահի բացումը իմ ընտանիքի համար մի նոր հնարավորություն է, մեզ համար դա վերածնունդ է, հնարավորություն աճելու, զարգանալու, ընտանիքիս ֆինանսապես կարողանալ օգնել, աջակցել և իմ երեխաների և մեր կիսատ թողած երազանքները կամաց-կամաց իրականացնելու համար։ Ես Արմանն եմ, Արսենը իմ ընկերս է, միասին Ղարաբաղը մեզ արհեստանոց եղել է։ Արհեստանոցում աշխատել ենք 4-5 հոգով։ Ծրագիրը, ճիշտն ասած, շատ մեծ, որ ասում ա, դեր է խաղացել մեր այս գործի մեջ։ Դեր շնորհիվ կարողացել ենք մեր գործի որակը համ ավելի լավացնել, ավելի բարելավել, սենց ասեմ, էլի, ունեինք խոսքի պակաս գործիքներ, գնացել ենք, բերել ենք, լրացել ենք ու ամենից կարևորը այդ պահը դվիժոկն ա 70%-ով ավելի ա լավացել, էլի, որ կան աղբյուրն ա, էլի։ Այս գործում ենք անում ենք, ընտանիքում ուրիշ աշխատող մարդ չկա, մենակ ես եմ աշխատում, ունեմ կին, երեք երեխա, և մեր նպատակը այն ա, Հայաստանում մնալու ենք, որ մեր գործունեությունը շարունակելու ենք ստեղ։